երբ որ մեղավոր է, հավատքով արթանանում է։ Աստվածաշնչի կենտրոնական անձը Քրիստոսն է։ Իրական չափանիշը սա է, ովքեր որ շեղված են Քրիստոսի ավետարանից, նրանք աղանդ են։ Թե մեղավորի, թե արդարի համար ճանապարհը ավետարանն է։ Որպես Տիրոջ հետևողներ խաչ ունենք գրելու, ամեն օրվա խաչ։ Եվ եթե Հիսուսը մեղանչացն էր, Սուրբ Աստված նրան հարություն չէր տա։ Մեր Աստծո խաղաղություն լինի ամենքիս, որ մենք կարողանանք խաղաղ սրտով լսել Աստծո խոսքը, թո մեր մտքերը սենց ասած ուրիշ տեղեր չլինի, մենք անհանգստությունով պատասխան չլինենք, որտեղ Սուրբ Գիրքը ասում է, եւ այն սերմը, որ ցանվում է, որ պիտի պտուղ բերի, այսինքն Աստծո խոսքը որպես սերմ, եւ մեր սրտերը այդ սերմը ընդունող հող։ Սուրբ Գիրքը ասում է, որ պիտի նախ խաղաղությունով դա լինի, այդ ցանելը, եւ նաեւ այդ սիրտն էլ պիտի խաղաղության մեջ գտնվի, որպեսզի այդ առատ պտուղ տա։ Ումս Աստված թող մեզ օրհնի։ Որոշացություն ենք դարձնում Սուրբ Գիրքին, մի բան ենք նկատում, որ այն մարդիկ, ովքեր որ Հիսուս Քրիստոսին ընդունեցին, որպես Քրիստոս խոստացված Մեսիա, եւ սկսեցին հետևել նրան, նրա հետ լինել, նրանից սովորել, նրա խոսքերը լսել ու պահել, այդ մարդկանց հենց Տեր Հիսուս Քրիստոսը անվանում էր աշակերտներ, չէ՞, իր աշակերտներ։ Բնականաբար, եթե կա աշակերտ, կա նաև ուսուցիչ, եթե կա աշակերտ ուսուցիչ, շանակ մեր դա կարելի ասել մի կրթական օջախ էր, կրթական կառույց էր, դրա անունը կարող ենք դրել Քրիստոսի դպրոց, կարող ենք դնել ավելի գուցե մեծ անունով համալսարան եւ այլը չգիտեմ, բայց ամենայն դեպս փաստն իրականությունն է, որ կային կրթվողներ, սովորողներ եւ կար սովորեցնող։ Ես կուզեմ, որպեսզի այսօր մի փոքր խոսենք Քրիստոսի դպրոցի մասին, այսպես կարելի ասել։ Մարացնենք եւ գուցե նաեւ այսօրվա առօրյա օրինակներով, զուգահեռներ տանելով, նաեւ տարբերությունը տեսնելով ավելի հասկանանք, թե դա ինչ է եւ ինչ կարեւորություն ունի եւ դրա անհրաժեշտությունը մեզ համար։ Ուշադրություն դարձնենք հետեւյալին, որ իրականության մեջ Աստված մարդուն միայն չի կանչել, որ փրկի չարիքից, մեղքի դատաստանից ու դատապարտությունից։ Նա մարդու հետ ոչ թե ինչ-որ պահի աշխատանք ունի, այլ նրա աշխատանքը շատ երկար է եւ հարատեւ։ Նրանք, ովքեր որ լսեցին Քրիստոսին, նրանք, ովքեր որ ընդունեցին եւ ապաշխարությունով դառան դեպի Քրիստոսը, ընդունեցին Քրիստոսին իրենց Տեր ու Փրկիչ, նրանց հետ կատարվեց փրկության գործը, որովհետեւ Սուրբ Գիրքն ասում, եթե մարդը այդ ընդունելությունը կատարում է եւ ապաշխարությունով դառնում է դեպի Աստված, փրկվում է, բայց տեսնում ենք, նրանք շարունակաբար Քրիստոսի հետ էին եւ Քրիստոսն էլ պահանջում էր, որ իր հետ լինեին, որպեսզի լսեին, կրթվեին, սովորեին։ Այսինքն Տերը մարդուն երկարատև, մարդու հետ երկարատև աշխատելու ծրագիր ունի, կրթելու ծրագիր ունի։ Եվ Աստված, որ մեզ կանչում է, ոչ միայն կանչում է փրկության, այլ նաեւ այդ կրթության մեջ տանելու, այսպես է Տիրոջ կամքը։ Աշխարհի մեջ այսպիսի մի բան կա, որ որևէ կրթական օջախ, որ ուզում է ծանոթացնել իր հետ կապված մանրամասնություններին, օրինակ ինչպես է ընդունելության կարգը, ովքեր կարող են դիմել, ինչ քննություններ են տալիս, ինչպես է կրթությունը լինելու, ավարտելուց հետո ինչպիսի մասնագետ են դառնում եւ այլը, կկազմակերպում է բաց դռների օր, այսինքն այդ օրը բաց է, մարդիկ կարող են, ովքեր հետաքրքրված են, գնալ եւ այդ ինֆորմացիան ստանալ։ Թող Աստված օրհնի այսօր մեզ համար, այլ այդ բաց դռների օրենի Տիրոջ դպրոցի համար, Տիրոջ համալսարանի համար։ Նախ ինչ ենք տեսնում, հետաքրքիր է, օրինակ դպրոցներում, որ երեխաներին սովորեցնում են, մենք գիտենք, այն գիտելիքը, որ տալիս են, աշճանաբար, փուլ առ փուլ են տալիս իրենց հասունության, տարիքի համապատասխան, չէ՞։ Եվ կա դասագրքեր, առաջի դասարանի, երկրորդ, երրորդ, այդպես մինչև 12-րդ, հետո նաև բուհական կրթության համար դասագրքեր կան, այսպես։ Եվ դրանք ամեն մեկը տարբեր են։ Երբ որ նայում ենք Աստծո, ասենց ասած, դասագրքին կամ Աստծո, բան, Քրիստոսի դպրոցի, դպրոցում ինչ դասագիրքն է, որն է դասագիրքը, որով կրթվում են Աստծո մարդիկ, հետաքրքիր է, Տիրոջ մոտ բազմաթիվ գրքեր չկան։ Հենց այստեղ երևում է նաև Աստծո հետաքրքիր, սենց
իմաստությունը, մեծ իմաստությունը, մեկ գիրք կա, մեկ գիրք, բոլոր տարիքային խմբերի համար, կոպիտ ասած, խորհրդով ասած, բոլոր մասնագետների, մասնագետներ պատրաստելու համար, մեկ գիրք կա, եւ այդ մեկ գիրքը բավական է, որպեսզի Աստված իր ծրագիրը իրականացնի, ինչ որ որոշել է մեզանից թրծի, պատրաստի, նա այդ մեկ գրքով պատրաստում է. Ինչ որ որոշել է որ տարիքային կամ որ վիճակի, հոգևոր, որ ասենց ասած վիճակում գտնվող մարդուն ինչ որ մի բան կա, այդ գրքի մեջ կա, այդ գրքով բավական է, նա այդ գրքով կարող է կրթել եւ նոր առաջի դասարանցուն, ասենց ասեմ, եւ բուհը ընդունված արդեն բուհը սովորողին, տիրոջ բուհը, ասենց նկատում եմ, զարմանալի է, չէ, եւ դա մենք իհարկե մենք նկատում ենք էլ, ինչպես է դա լինում, շատ հաճախ մարդ ասում է, մանավանդ նորեկը, ինչ է ասում, ասում է շատ դժվար է Սուրբ գիրքը կարդալը, Աստվածաշունչ կարդալը, շատ քիչ բան եմ հասկանում, հետաքրքիր է, բայց այդպես էլ պիտի լիներ, դու ընդունվել ես առաջի դասարան, ուզում ես եսիմ ինչեր հասկանալ, այնտեղ շատ բաներ կան, բայց դու կհասկանաս իրոք այն չափով, այն մասով, ինչ որ քո վիճակի համապատասխան է, քո հոգևոր տարիքի համապատասխան է, քեզ անհրաժեշտ կերակուրն է, երբ որ երեխային կերակրում են, միանգամից միս չէ, կոշտ կերակուր չեն տարում, նա կաթ է ուտում, մենք էլ լավ ենք հասկանում, որ այդպես պիտի լինի, եւ ամբողջ հարցը էս է, որ ասենց ասած այդ գրքի հեղինակը, Աստված Սուրբ Հոգին, կրթողը, ուսուցիչը ինքն է, եւ ինքն է բացում, հայտնի անում, հասկացնում հատկապես այն մասերը Սուրբ գրքից, որ դու կարդալով պիտի հասկանաս ու քեզ պետք է հիմա, քո տարիքի համապատասխան է, քո վիճակին համապատասխան է, սա ոչ թե ասենք մեր ասենց ասեմ շատ իմաստուն լինել կամ չլինելուց է, մեկ ասի ես շատ իմաստուն, մյուս չէ, դա Աստծուց է, եթե Աստված չբացի, ասմա տեսնող աշկը եւ լսող ականջը Տերիսն է, իսկ եթե Աստված տեսնելու կարողություն չտա, որ դու տեսնես, գիտակցես, հասկանաս, մարդը չի կարող, որտեղ Սուրբ գիրքը իսկապես շատերի համար ծածկված է հենց դրա դա հասկանալու համար ինքնուսությամբ, այսինքն ինքնուրույն վերցնել եւ կրթվել հնարավոր չէ, անպայման պիտի հաղորդ լինես դրա հեղինակին, Աստծուն, Քրիստոսին, Սուրբ Հոգուն, նա պիտի սովորեսնի, նա պիտի բացի, հակառակ դեպքում ինչքան էլ չարչարվես, հակառակ ծայրահեղություններ ու աննորմալություններ մարդը կստեղծի, տեսել ենք շատերը Սուրբ գիրք կարդացել են ու ունես բաներն ասում, զարմանում ես, ասում ես էսի որտեղից են վերցրել, նրանց հետ Սուրբ Հոգին չի գործել, նրանք ուզեցել են հասկանան ու լրիվ ուրիշ բան են հասկացել, թարս բաներ, ասենց ասած Սուրբ Հոգին մեզ բացում է այն դասը, որ մեզ պետք է, շատ հաճախ մարդ օրինակի համար զարմանում է, Սուրբ գիրքը կարդում է, մեկ էլ իր համար մի շատ կարևոր ու խորը, շատ լավ, անհրաժեշտ, օրհնյալ բան է բացվում, բացահայտվում, ու ինքը իր վրա զարմանում է, ասում է, այ մարդ, ես իսկ համ կարդացել եմ ես հատվածը, հա, կարդացի, անցել եմ, ոչ չեմ հասկացել էսի, ոչ թե ես շատ անխելք եմ, որ պիտի 10 անգամից հասկանամ, սենց ասած, սրա հարցը չի, Աստծո հոգին քեզ դաս է տալիս, այն դասը, որ պիտի այս օրերի մեջ տար, այդ ժամանակ տար, այդ դասի մեջ կար, որ այդ նյութը քեզ բացեր, բացատրեր, քո ուսուցիչը գիտի երբ ինչ տա, դու քեզ մի մեղադրի ինչ որ տեղ, որ մեղադրես, ասես ես անընդունակ եմ, լավ էսպես ասեմ, չէ, անընդունակության հարց չի, ոնց որ օրինակի համար առաջի դասանցին վերցնի, ուզենա 10-րդ դասանցու թեմա կարդա, սովորի, ոչ թե ինքը ասենք անընդունակ մեկնա, իր կարողությունը չի բավարարում եւ իրան չի էլ տրված այդ ծրագիրը, որ ասենք յուրացնի, որ մենք տեսնում ենք, որ իրոք տարբեր է, էլի Աստծո դպրոցը, Աստված իմաստուն է, այդ մի գրքի մեջ ամեն ինչ կա, այդ մի գրքով նա ամեն ինչ որ ուզում է, որ վիճակի մեջ գտնվող մարդը լինի, ինչ տարիքի, ինչ հոգևոր հասունության մեջ գտնվի, ինչ մասնագետ Աստծո համար պատրաստվի, ինչ ծառա պատրաստվի, այդ գրքով Տերը կրթում է, եւ այնտեղից Սուրբ Հոգին վերցնում է այն մասերը, որ էդի պետք է եւ դա էլ սովորեցնում է իրոք, դրա համար շատերս պիտի շատ չշտապենք, փափագը լավ բան է, որ մարդը փափագում է, ձգտում է, ուզում է, որ ավելի խորանա, ավելի հասկանա Աստծո խոսքերի համար, ավելի բացվեն, որտեւ տեսնում է, որ իրոք դա կյանքի համար է, քաղցր է, բայց միևնույն է, ժամանակ իր գործը պիտի անի, դու պիտի սենց ասած փուլ առ փուլ, քայլ առ քայլ բարձրանաս, դասարան առ դասարան փոխվես, մեծանաս, այսպես է Տիրոջ մոտ, եւ իհարկե ով
sunt ասեմ, ովքեր են այս դպրոցի ուսուցիչները։ Ես արդեն կարելի ասել ասեցի, հենց Սուրբ Գիրքը ասում է, որ Քրիստոսը իր մասին վկայեց, օրինակ Մաթեոս ավետարանում, Մաթեոս ավետարան 23-րդ գլխում, ինքը խոսեց, ասեց իր աշակերտներին, ասեց, դուք ոչ մեկին, ոչ մեկից ուսուցիչ չանվանվեք, այսինքն դուք ձեր վրա չվերցրեք այդ պատասխանատվությունը, կրթելու ձեր հեղինակությամբ, և ոչ մեկին էլ ուսուցիչ չասեք, Մաթեոս 23-րդ գլուխ, 8-ից 10 խոսքերը, այսինքն, բայց դուք ռաբի, այսինքն ռաբի ուսուցիչ, վարդապետ, չկանչվեք, որովհետև մեկն է ձեր ուսուցիչը Քրիստոսը, և դուք ամենքդ եղբայր եք, և երկրի վրա մեկին ձեր հայր չկոչեք, որովհետև մեկն է ձեր հայրը, նա որ երկնքումն է, ոչ էլ ուսուցիչներ կանչվեցեք, կանչվեցեք, որովհետև մեկն է ձեր ուսուցիչը Քրիստոսը։ Այսինքն, ինչ հասկացանք, հասկացանք սա, որ այո, մեզ սովորեցնողը մեր Տեր Իսուս Քրիստոսն է։ Իհարկե, նաև Սուրբ Գրքի մյուս հատվածներից հասկանում ենք, ասում է, երբ որ Սուրբ Հոգին գա, որ Քրիստոս պիտի ուղարկի և ուղարկել է, նա պիտի Քրիստոսի խոսքերը սովորեցնի, հիշեցնի, նա պիտի ձեզ առաջնորդի ամեն ճշմարտության մեջ, նա էլ, ոնց որ ասաց Աստծո, Երեմիասյան այս անձն էլ սովորեցնող ուսուցիչն է մեր, նաև Հայր Աստծո մասի խոսում է, նրանք, ովքեր որ հորիցը սովորած են, Քրիստոսին են գալիս, այսինքն Հայր Աստծո աշխատանքը սովորեցնելն էլ կա, որ դեպի Քրիստոսը մղում ամեն մարդու։ Սա չի նշանակում իհարկե այն մարդիկ, ովքեր Քրիստոսից դրված են, որովհետև ուսուցիչ են նաև այն մարդիկ, ովքեր Քրիստոսից դրված են, որ սովորեցնեն։ Սա չի նշանակում այդ մարդկանց ընդհանրապես չլսել, ասել իմ ուսուցիչը Քրիստոսն է, չէ, եթե Տերն է դրել և նրանք տիրոջ հեղինակությամբ են խոսում ու տիրոջ խոսքերով են սովորեցնում, պիտի լսենք։ Եթե իրենց անձնական հեղինակությամբ են խոսում և իրենց, ասենք ասած, կարծիքն ու հասկացողություններն են սովորեցնում, պիտի չլսենք, որովհետև մեր ուսուցիչը Քրիստոսն է։ Արդյունքում, եթե ես Քրիստոսի խոսք եմ փոխանցում, ոչ թե իմ անձի խոսքը, արդյունքում ես ուղղակի փոխանցող մի մարդ եմ դառնում անոթ, որ ձեզ Քրիստոսի խոսքն եմ խոսում, էլի Քրիստոսն է ուսուցիչը։ Մարդ ուղղակի պետք է ուշադրություն դարձնի, որ այո, չառաջնորդեն այն մարդիկ, որոնք, ասենք, Աստծուց չեն դրված, այդ դեպքում Քրիստոսը չի լինի իրենց ուսուցիչը։ Եվ իհարկե նաև տեսնում ենք, որ Աստված ամենքին է կանչում, որպիսի մեր այդ դպրոցը ընդունվենք, սենց ասած, ամենտեղ, Սուրբ Գիրքը օրինակ առակած գրքում հետաքրքիր ձևով է ներկայացնում դա, առակած գիրք, առաջի գլուխ, նախ 7 խոսքը, հետո 20-21-ը կարդամ, ասում է, իմաստության սկիզբը տիրոջ վախն է, միայն հիմարները կանարգեն իմաստությունը և կրթությունը։ Իսկ 20-21-ում ասում է, իմաստությունը աղաղակում է դրսում, հրապարակներում տալիս է ձայնը, նա կանչում է աղմկալիս տեղերի գլխին, դռների մուտքերում, քաղաքներում, խոսում է իր խոսքերը, այսինքն կանչ, ստեղ խոս ներկայացնում է, որ Աստված բոլորին է կանչում, ստեղ հարց չի, մեկը ասի, ես տարիքս առաջ եմ ինձ սովորել, օրինակ, մեկը գուցե ասի, երեխա եմ, հավատացեք, այս գրքի մեջ Աստծո հոգին ամեն մեկի համար սենց իր խոսելու ձևը ոչ է և մոտեցում ունի, բոլորս ունենք ենտեղից վերցնելու, սովորելու։ Եվ այստեղ ասում է, բոլորին կանչում է իմաստությունը, կանչում է կրթելու, սովորեցնելու, իմաստուն դարձնելու, ովքեր սենց ասած կարող են հաստատվել, ընդունվել, դառնան Քրիստոսի աշակերտ։ Հենց նույն առակած թղթում շատ հետաքրքիր է խոսում, Տեր ասում է, երբ դարձեք դեպի իմ հանդիմանությունը, 1:23-ն եմ կարդում, ահա ես իմ հոգին կթափեմ ձեր վրա և իմ խոսքերը կհասկացնեմ ձեզ։ Այսինքն, երբ Տերը իր հոգին կթափի մեր վրա և իր խոսքերը կսկսի հասկացնել, այսինքն հենց այդ կրթության աշխատանքը կատարել, երբ որ ասում է, ետ դառնան ինչ իմ հանդիմանություններին։ Գիտեք ոնց է, Տերը կանչում է, բայց տեսնում ենք, շատ ոմանք ընդունում են, ոմանք չեն ընդունում, ոմանք գալիս են, որպեսզի լսեն, նազանդվեն, կատարեն, սովորեն տիրոջի, շատ շատեր մերժում ու անարգում են։ Ընդ որում ձեզ ասեմ, այդ ոնց որ ինչ-որտեղ կա, չէ, ինչ-որ ժամանակաշրջան, որ մարդիկ կարող են բուհ դիմել, բայց գալիս անցնում է ժամանակահատված, էլ չեն կարող, նմանապես Աստծո մոտ էլ կա։ Հենց առակած առաջի գլուխը, որ կարդում ենք, ասում է, հրավիրում է, բոլորին հրավիրում է, եկեք, մի ուշացեք, ձեզ պետք է, ձեզ անհրաժեշտ է,
Հետո գալիս է պա, ասում է, «Էս մարդիկ մերժեցին շը, անընդհատ տիրոջ իրավերը մերժեցին, եկավ պա, ասում է, իրանք անենց վիճակների մեջ ընկան, կանչեցին տիրոջը, և տերը չարձագանքեց». Հենց այսպես գրված, ասում է, «Երբ որ ձեր վախն ու կործանումը, ձեր վախը կործանման պես կգա, ձեր թշվառությունը մրիկի նման կհասնե, երբ որ ձեր վրա նեղություն և տառապան կգա, այն ժամանակ ինձ կկանչեմ, բայց ես չեմ պատասխանի, առավոտ կանող կորոնեմ, բայց չեմ գտնի, որտեվ գիտությունը ատեցին և իմ վախը չընդունեցին, իմ խորհուրդները չուզեցին, բոլոր հանդիմանությունները անարգեցին, ուրեմն նրանք իրենց ճանապարհի պտղից կուտեն և իրենց խորհուրդներից կկշտանան, որտեվ անմիտների խոտորումը նրանց պիտի սպանեն, հիմարների անօգությունը պիտի կորցնեն նրանց, այսինքն Տերը անմիտ ու հիմար անվանեց այն մարդկանց, ովքեր որ այդ կանչին չարձագանքեցին, որովհետև դա շատ կարևոր էր իրանց համար, իրանց կյանքի, իրանց փրկության համար շատ անհրաժեշտ էր։ Եվ այստեղ էլ տեսնում ենք, որ տիրոջ վախը, տիրոջ դեպի Տերը դառնալը, դեպի տիրոջ հանդիմանությունները դառնելը, այսինքն երբ որ մարդը իրոք թողնում է մեղքը և որոշում է, որպեսզի խրատվի Աստծուց, Քրիստոսից, ընդունում է Քրիստոսին իրեն Տերու փրկիչ, Սուրբ Գիրքը ասում է, «Ես իմ հոգիս կթափեմ նրա վրա և իմ խոսքերը կհասկացնեմ»։ Այսինքն այս պայծ ինքը կսկսի աշակերտվել տիրոջից, այսպես է, մարդիկ կան, իրանց հնարավորություն տրվում է, ոնց որ նոր ասեցինք, բոլոր տեղերում կանչվում է, բայց մերժում են տիրոջ կանչը, կարա օրինակ մի բերեմ ձեզ համար, հետաքրքիր, երբ որ Տեր Իսուս Քրիստոսը իր բռնվելու ժամանակ կանգնեց թագավորների առաջ, ինչու թագավորներ եմ ասում, որտեղ դու գիտեք, համ Պիղատոսի առաջ կանգնեց, որ ռոմիկուսակալներ, այսինքն ռոմից դրված կարելի ասել այդտեղի բան, առաջնորդ, թագավորի դերում, և նաև Հերովդեսը, որ թագավոր էր, այսինքն մի տարածքի վրա չորրորդապետ թագավոր էր, այդ թագավորների առաջ կանգնեց, և հիշում եք, նա տարբեր ձևով պահեց տարբեր մարդկանց առաջ, ինքը Պիղատոսի հարցերին նորմալ պատասխանում էր, հիշում եք, երբ որ Պիղատոսը խոսեցնում էր, նա նորմալ պատասխանում էր, թեպետ հարց կար չպատասխանեց էլ, բայց ընդհանրապես պատասխանեց, բավարար ոնց որ ասած բան խոսես տվեց, որ Պիղատոսը հասկանա ու մետ գործ ունի, իսկ երբ որ հարցը ասավ Հերովդեսին, Սուրբ Գիրքը ասում է, ինքը Հերովդեսի հետ ընդհանրապես չխոսեց, զարմանալի չի, դու թագավորներ են էլի, խի նրա հետ ընդհանրապես չխոսեց, բայց նրա հետ խոսեց նորմալ, որտեվ Հերովդեսի հետ ոնց որ ասած արդեն շատ էր խոսվել, նրան շատ հնարավորություն է տրել, դուք հիշում եք Հովհանես Մկրտիչը, որքան խոսեց տիրոջ մասին, անգամ ինքը ասում է, Սուրբ Գիրքը ասում է, ինքը կանչում էր, Հովհանեսից բաներ էր ուզում լիմանար, հասկաս, սենց ասած իբր թե սովորեր, բայց ինքը չդառավ այն հանդիմանություններին, այն խրատներին, եկավ պա, ինքը կարելի ասել կտրեց այն գլուխը, որ իր հետ խոսում էր, չէ, Հերովդեսը բանի Հովհանես Մկրտչի գլուխը կտրեց, որ իրան ճշմարտություն էր խոսում, հետո ուզեց ինքը բան լսել, Տեր էլ չխոսեց նրան հետ, ուրեմն թող Աստված օրհնի, որ մենք իրոք այս հնարավորությունը օգտագործենք, երբ որ Տերը մեզ կանչում է աշակերտվելու, կրթվելու, իսկ սրա համար նորից եմ ասում, մեզ պետք է դառնալ մեր մեղքերից, մեր չարություններից, դառնալ դեպի Աստծո հանդիմանությունը, ընդունել դրանք, հոժարվել դրանցով խրատվել, այն ժամանակ Տերը կսկսի քո սրտի համար, որ դու փափագում ես, որ դու ուզում ես, որ դու որոշել ես, սկսի քեզ հետ գործել ու քեզ բարձրացնել, քեզ կրթել, քեզ մեծացնել, հիշում եք Մաթեոս օրինակ 13-րդ գլխում խոսում է, որ Տերը առակներով խոսեց, բաց այդ չէր խոսում, նմանություններով էր խոսում, երկնքի արքայությունը նման է մի մարդու, որ ելավ իր արտը ցանելու օրինակ, կամ մի ուրկան, որ քցվում էր և ասենք բազմաթիվ բաներ անում, և այլը, շատ-շատերը տենց էլ չհասկացան, աշակերտները, իր աշակերտներն էլ չհասկացան, մոտեցան, ասենք Տեր մեզ բացատրի, և Տերը ինչ ասաց, ձեզ տրված է իմանալու երկնքի արքայության խորհուրդները, խի, որտև դուք աշակերտ եք, որտև դուք որոշել եք կրթվեք, սովորեք, խրատվեք ինձանից, և դուք հետաքրքրված եք, և ձեզ կտրվի, իսկ նրանց ասես, չի տրվի, թեկուս խոսվեց, բայց ծածուկ բաներով, ձևերով խոսեց, խրտնաբանություններով, այլաբանություններով, առակներով, և չհասկացան, և Տերը բացացրեց, ինչու եղավ իրանց այս բանը, ասում է, որովհետև նրանք իրենց աչքերը խփեցին, ականջները փակեցին, որպեսզի հանկարծ սրտով չիմանան, և
ինձ դառնան եւ ես նրանց բժշկեմ։ Իրանք արեցին։ Այսինքն շատ բաներ Տերը արել էր արդեն այդ մարդկանց, իրանց աչքի առաջին, իրանց առաջ համար խոսել էր, եւ հիմա ժամանակն էր, որպիսի իրանք ոնց որ ասած իրանց վերաբերմունքը ցույց տային, բայց իրանք շարունակեցին այնպես կարծես թե չեն տեսել ու չեն լսել։ Ոչինչ չեն տեսել ու չեն լսել։ Այդ խոսքը գործը տիրոջ նպատակ ուներ, որ այս մարդիկ ոնց որ ասած վստային, հավատային եւ փոխվեին, դառնային դեպի Աստված, բայց նրանք չդառան։ Այսինքն իրականությունը էսա, Ժողովուրդ, եթե մեզ տրված է այս հնարավորությունը, այս շնորհքը, այս դպրոցի աշակերտը դառնալու, ուսանողը դառնալու, որտեղ դպրոցը ասում եմ կարող է շատերի աչքերի փոքր երևա, իրականության մեջ էսի դպրոց չի։ Դպրոցից սկսում ես մարդը դառնում է, ասենց ասած, համալսարանի ուսանող, Աստծո, հետո Աստծո ասպիրանտ, հետո գուցե դոկտորանտ, ասենց ասեմ, գուցե ակադեմիկոս։ Իրականության մեջ էսի ավելի մեծ արդյունք է բերում Աստծո մարդու կյանքում, քան թե բոլոր երկրի կրթական օջախների այդ կոչումները միասին վերցրած։ Դրա համար թող Տերը մեզ օրհնի սրա մեջ։ Իհարկե նաև ձեզ ասեմ, ես դպրոցում կա նաև նույն դասարանում մնալ, ասենց օրինակ, ինչի համար Սուրբ Գիրքը ասում, օրինակ, երբ որ Եբրայեցից 6-7 գլուխը կարդում ենք, Տերը հանդիմանում է Պողոս առաքյալի բերանով, հանդիմանում է, ասում է, ժամանակին նայելով ձեզ, որ այսինքն ժամանակը անցել է, դուք էլ կրթվել եք, դուք պիտի վարդապետներ լինեք, այսինքն դուք ինքդ արդեն այդ ընդունած, ձերը դարձրած, ուրիշներին սովորեցնողներ լինեք, բայց ասում եք կարոտեք այն Այբուբենի առաջի տարերին, հոգևոր Այբուբենի առաջի քայլերին, տարերին։ Տեսնում ենք, որ Տեր Իսուս Քրիստոսը աշակերտի համար, աշակերտ լինելու համար կարևոր պայման էլ խոսեց, ասեց, եթե մեկ ուզում է իմ աշակերտը լինի, թող ուրանա իր հորը, մորը, իր անձը անգամ, իր ամեն ինչքերը և իր խաչը վերցնի, չէ, և իմ ետևից գա։ Երբ որ Տերը ասում էր ատել, էս մարդկան, սա չի նշանակում ուղղակի չսիրել, զզվել, մերժել նրանց ամեն ինչը, չէ, հարցը կրթվելու, ուսուցանվելու հարցում։ Այսինքն եթե նրանք քեզ կրթվեն ու դու ընդունես կրթեն, դու ընդունես նրանց առաջնորդությունը, նրանց խրատները, ու ես կրթեմ, դու չես կարող ինձ աշակերտ լինես, եթե նրանց ընդունում ես։ Այո, չի, այտենց հնարավոր չի, որովհետև նրանք ճշմարտություն չեն խոսալու, եթե ես հոժարվել եմ նրանց էլ լսելու, նրանցով էլ առաջնորդվել, թեկուզ իմ ամենահարազատ ու մտերի մարդիկ են, կամ իմ խելքով առաջնորդվելու, որ ասում եմ քո անձն էլ, չէ՞ ուրանաս, ես այդ դեպքում չեմ ընդունի Քրիստոսի ասենց առաջնորդությունը, ուսուցչությունը։ Այսինքն այս պայմանը կա այս դպրոցի մեջ, որ դու պիտի կատարելապես վստահես քո ուսուցչին, Քրիստոսին, Սուրբ Հոգուն, Աստծուն, նրա ամեն խոսքերը հավատքով ընդունես որպես ճշմարտություն վերջնական, չկասկածես դրա վրա, եւ մերժես ամեն անգամ տրամաբանական են առաջնորդությունները, որ աշխարհից է, մարդկանցից է, այս դեպքում կարաս դու մնաս ինձ աշակերտ եւ լավ սովորես։ Իհարկե նաեւ Աստված իր աշխատանքը տանելուց հետո պտուղ է փնտրում, մենք գիտենք, Սուրբ Գիրքը ասում է, այսինքն աշխատեց մեզ հետ, տվեց, սովորեցրեց, իրան ինքն նպատակով ու ծրագրով անում, հենց այնպես ցակուցելիվ գործ չի անում, այսինքն իր ծրագրի մեջ կա, այս փուլում քեզ այս բանի, այս ձևի մարդ դարձնի, ինքը պիտի տեսնի, անգամ ժամանակի մեջ էլ նարվրա թույլ տա փորձություն, որ վեր հլնի, արդյոք դու եղած ընդունել ես, դարել ես Աստծո ուզած մարդը այդ հարցերում, այն ինչ որ Տերը կատարել է քո կյանքում, արդյունքը եկա, դու հենց դարձել ես այդպիսին, թե ոչ։ Այսինքն սա էլ կա, այո, որ մարդը պիտի միշտ նայի, որ ոչ թե միայն գիտություն կուտակելու հարցն աստեղ, իմանալ, հասկանալ, ճանաչել, այլ նաև պիտի իր կյանքը փոխվի։ Տերը նպատակ ա դրել մեզ, մեր վրա, որպեսզի մենք դառնանք Քրիստոսի նման մարդ։ Ինչպիսին էր մարդ Քրիստոսը, Աստված, որ մարդացավ, այդպիսի մարդ լինենք, ամեն իմաստությունով, ամեն արդարությունով, ամեն ճշմարտությունով լցված, ամեն բարի գործերին պատրաստված։ Հենց ոնց որ ասած այն գիրքը, որով կրթվում է Աստծո մարդը, Քրիստոսի ծառան, աշակերտը, Պողոս առաքյալը Տիմոթեոսին գրած նամակում ասում, որ մանկուց Սուրբ Գրքերը գիտես և կարող են քեզ իմաստուն անել փրկության համար այն հավատքի ձեռով, որ Քրիստոս Հիսուսումն է։ Ամեն գիրք Աստվածաշունչ է, այսինքն դրանք Աստծուն է շնչված են, Աստծո ներգործությունով գրված
հաստատված եւ օգտակար վարդապետության, հանդիմանության եւ ուղղելու եւ արդարության խրատելու համար, որ Աստծո մարդը կատարյալ լինի ամեն բարի գործերի համար պատրաստված։ Տեսեք, Աստված որոշել է մեզ կատարյալ մարդ դարձնի։ Ամեն իմաստությունով լծված, որ մարդը իր բոլոր քայլերի մեջ, գործերի մեջ, փառավորի Աստծուն, իմաստուն գտնվի, արդար մնա, սուրբ լինի, բոլոր բարի գործերի մեջ պատրաստված լինի։ Այս դիպլոմն է տալիս Աստված մարդուն։ Եվ Տերը պատրաստում է մարդուն երկնքի համար, լավ իմանանք։ Այս օրինակը բերվել է, կուզեմ նորից հիշեցնեմ, երբ որ Սողոմոնը տաճար էր կառուցում երկրի վրա, պիտի Երուսաղեմում կառուցվեր Աստծո տաճարը, առաջի անգամ քարեղեն տաճարի մեջ պիտի լիներ պաշտամունքի վայրը, մինչև այդ գիտեք, վրանի նման տեղ էր, խորան, չէ՞։ Եվ երբ որ Սողոմոնը պիտի կառուցեր այդ տաճարը եւ մեծ միջոցներ ներդրվեց, Աստուծո հրաման եղավ, այնտեղում, որտեղ որ պիտի կառուցես, մուրճի ձայն, գործիքի, արեստավորի գործիքի ձայն պիտի չնչի։ Ինչ էին անում։ Մեկ ուրիշ տեղ, հեռու տեղում ամեն ինչ պատրաստում էին, քարա, բանա, ամեն ինչը, եւ այդտեղ բերում ուղակի դնում էին անաղմուկ։ Դա խորհուրդ ուներ իր մեջ։ Այսինքն դա ներկայացնում էր ապագայում տիրոջ, այսինքն ոչ քարեղեն տաճարի կառուցելու ձևը։ Սուրբ Գիրքը ասում է, որ տիրոջ տաճարը իր եկեղեցին է, չէ՞, Աստծո տունը, տաճարը իր եկեղեցին է, եկեղեցու քարերը մարդիկ են, ասում է, դու կենթանի քարեր եք տաճարի համար։ Այսօր Աստված հենց իր կրթությունով մեզ մշակում է, կտրում, հեռացնում է այն բոլոր ավելորդությունները, դրա մեջ աղաք կա, չէ՞, շատ ժամանակ ցավոտ է դա, շատ ժամանակ դա դժվար է, դու պատրաստվում ես երկրի վրա, որ երկնքի տաճարի քար դրվես, դու պատրաստված պիտի այդ քար, որպես պատրաստված քար ենտեղ դրվես, Աստված իր փառքի փառավոր, սենց ասած, ներկայության վայրի համար քեզ քարա, որպես պատրաստում, որպես այդ սենց տաճարի մի ամբողջականության մի մաս կազմեց, այդ փառքի մեջ մտնես, դրա համար այս երկրի վրա դու պիտի կրթվես, այո։ Աստված խոսում է, որ իր եկեղեցին երկնքում մեծ տեղ ունի, նա պիտի երկնավորներում եղած, հենց այդպես ասում Սուրբ Գիրքը, իշխանություններին, պետություններին, թե դրանք ինչեր են, գուցե շատ չենք հասկանում, բայց ասում է, նրանց պիտի Աստծո բազմապատիկ իմաստությունը սովորեցնի, դու սովորում ես, որպեսզի այնտեղ սովորեցնես, դու այդտեղ սովորում ես, որպեսզի այնտեղ թագավորես, ասում է, նրա հետ միասին ինչ անենք, թագավորենք, փառավորում են շատերը, գրված է Սուրբ Գրքում, իրեն ասում է, որ մեզ թագավորներ և քահանաներ արեցիր Աստծո համար։ Այսինքն, ինչպես ամեն կրթություն նպատակ ունի մի լավ մասնագետ դարձնի մարդուն, Աստված էլ այս կրթությունով այս մեծ փառավոր նպատակն է դրել մարդու համար, մեծ պատվական, և թող Աստված օրհնի մեզ, որ մենք ջանք ունենանք, որ մենք իրոք նվիրվենք, որ մենք իրոք մեր անձերը ուրանանք, ինչպես Սուրբ Գիրքն ասում, այդ խաչը վերցնենք, այսինքն դժվարություններին հոժարվենք, որտեղ կրթվելիս նաև կան այդ դժվարությունները, որ մենք ամեն առաջնորդություն մերժելով ընդունենք միայն Քրիստոսի, Աստծո հոգու առաջնորդությունը և նրանից դրված ծառաների առաջնորդությունը, նրանցից սովորենք, և աճելով հասնենք նրան, որ այո, այդ ասենց ասած փառավոր կոչումը կամ այդ պատվական ավարտը ունենանք։ Իհարկե, ես չգիտեմ, դրանից հետո ինչ կլինի, բայց ինչքան հասկանում ենք, այնքան ենք խոսում։ Թող Տերը օրհնի մեզ, ուրեմն։ Ընդ որում, Ժողովուրդ ջան, նորից եմ ասում, հեղինակը, սովորեցնողը, կրթողը, իմաստությունը շնորհտվողը Աստված է, Աստծո Սուրբ Հոգին, Քրիստոսը։ Մի ասա, ես փոքր եմ, և մի ասա, ես տկար եմ, մի ասա, ես մեծահասակ եմ, արդեն ուժս չի պատի, տես բան չկա, սա Աստծո կարողություն է։ Մարդու կարողություն չի Աստված օգտագործում, իր կարողությունով է մեզ սովորեցնելու հնարավորություն տալիս։ Ուրեմն Աստված օրհնի, մենք ծանոթաց ենք ինչ-որ չափով Քրիստոսի դպրոցի մասին, և իմ մղումը սա է, որպեսզի մենք իրոք մեր քայլը կատարենք, մտնենք այդ դպրոցը և կրթվենք տիրոջից։ Աստված օրհնի, կուզեմ, որ աղոթքանենք։